Անկախության առաջին օրերին մենք այսպիսի Հայաստանի մասին չենք երազում, ասում է տնտեսագետ Բագրատ Ասատրյանը։ Վերջինս ՀՀՇ-ի իշխանության ներկայացուցիչներից էր, որը հիշում է առաջին տարիների տնտեսական, իրական ու կեղծ խնդիրները։ Այդպիսի մի խնդիր էր մազութի գործը, որի մասին էներգետիկ ճգնաժամից հետո մի քանի տարի խոսում էր Արշակ Սադոյանը։ Իրական մազութի գործ չկար, կամ այդ մասշտաբները չկար, այն պարզ պատճառով, որ ձև չկար մազութ ներկրել։ Պարոն Ասատրյանը հիշում է, որ այդ աղմուկը բավարար էր, որպեսզի քրեական գործեր հարուցվի։ Նա ասում է, որ մազութի գողություն, այո, եղել է։ Գողացվել են մարդիկ, որոնք հետագայում բանը պաշտոնյա դարան։ Տնտեսագետը Հայաստանի անկախությանը հաստված հարված չէր համարի, ասենք 2002-ին Հայաստանի և Ռուսաստանի միջև կնքված գույք պարտքի դիմաց գործարքը, որի ժամանակ Ռուսաստանի լիարժեք սեփականությունը դարձավ Հայաստանի էներգետիկ 4 խոշոր ձեռնարկություն։ Այդտեղ կոռուպցիան էական տարկար, ի վերջո եթե այսպես գործարքի կողմնակիցների ճակատագրին հետևես, ինչ-որ այլ բաներ էլ կարելի հասկանալ, ինչ-որ մարդիկ շահեցին գործարք նախաձեռնողները շահեցին, և հիմա կարծես բարգավաճում են հենց այս արդյունքով, կամ այն երկրում, որին Հայաստանը պարտեղ։ 2000-ականները կենտրոնական բանկի նախկին նախագահը համարում է պետական շինարարության գործընթացը քիչ թե շատ տեսքի բերելու տարիներ։ Այդ ժամանակ կար հնարավորություն տնտեսությունը զարգացնելու, նույնիսկ փող մտավ Հայաստան, շատ փող, բայց փողին հենց շատ նեղ ուղղություններ մատնանշեցին հենց քաղաքական ղեկավարությունը, հիշում եք ինչ էր հիմնական այսպես այդ տարիներին աշխուժության պատճառը, տնտեսական աշխուժության աջ չեն էլ ուզում ասեմ, որտեղ դա շինարարությունը տեսանել էր, որտեղ հիշում եք ինչպես է կոռուպցիոն բանը գնալով ավելի բաղադրիչ, ավելի մեծանում էր, և պարզվեց, որ 2008-2009 թվականներին պարզվեց, որ իրականում դա աջ չէր, ավելի շատ փուչիկ էր։ Անկախության երրորդ տասնամյակը, որի ժամանակ իշխանության ղեկավարը Սերժ Սարգսյանն էր, Բագրատ Ասատրյանը համարում է ուղղակի կորցրած, Հայաստանն արձանագրել է միայն անկումային ցուցանիշներ, իսկ վերջին տասնամյակի արտագաղթը, պարոն Ասատրյանը թվերն անձամբ է հաշվել, աննախադեպ է անկախ Հայաստանի ամբողջ պատմության ընթացքում։ 2008-2016 թվականների ընթացքում, ըստ պաշտոնական տվյալների, Հայաստան ժամանացների և Հայաստանից մեկնացների տարբերությունը, իոքոտ մեկնացների կազմ է 388,900 մարդ։ Մենաշնորների և կոռուպցիայի մեջ թաղված երկրի ճակատագիրն է այդպիսի արտագաղթը, իսկ գնացողները մարդիկ էին, որոնք կարող են այստեղ արժեք ստեղծել։ Հայաստանը դարձել է փակ և տոտալիտար համակարգով երկիր, տնտեսության հիմնական բաժինը պատկանում է միայն մի քանի հոգու, լուծումն այն է, որ Հայաստանի քաղաքական դաշտից պետք է հեռանա հանրապետականը։ Ես վստահ չեմ, որ ուսակցությունը ունի ծրագիր։ Իրավիճակային հիմնական խնդիրը, այսպես իրենց պապային, այսպես ասեմ, որտեղ ղեկավարել չի կարելի ասել, պապայի վերարտադրությունը ապահովել է։ Այս իրավիճակը Հայաստանում չի խոստանում սոցիալական բողոքներ, հեղափոխություն կամ գոնե փողոցային պայքար, պատճառն ըստ Բագրատ Ասատրյանի մեր ազգային նկարագիրն է։ Հայը ինքը այսպես նեղությունը հրապարակող չի, սոցիալական դժվարությունը հրապարակող չի։ Մենք մեզ գիտենք, կնստենք խոհանոցներում, կտրտեն ջանք, այսպես փակ մի հատվածում կնվդվանք, բայց երբեք հրապարակ չենք անում։